Ակնհայտորեն Հայաստանում գործակիցներ են ունեցել Նաիրի Հունանյանը, այդ գործակիցների շրջանակը ուղիղ կապ է ունեցել Հայաստանի նախագահականի, նախագահի աշխատակազմի ղեկավարի հետ, Ալիկ Հարությունյանի հետ։ Դրանջատված մասով կա ահռելի չքննված գործ, այդ շրջանակ կա, որոնք այս կամ այն կերպ ներգրավված են եղել, այդ մարդկանց, այդ մարդիկ ակտիվ հիմա էլ դերակատարներ են, խմբագիրներ են, հեռուստատեսությունների եւ այլն։ Եվ կարծում եմ, որ այս նոր քննությունը ինչ որ իմաստով կարող է նոր հանգամանքների հայտ բերել այս գործի բացահայտման ուղղությամբ, ինչը մեր պետության դիմակայունության համար եւ դիմադրողունակության համար կա չափազանց կարեւոր եմ համարում, եւ իհարկե ես կարծում եմ, որ Հայաստանը պիտի ահռելի ներքին ամրություն ունենա, որ կարողանա այս ծավալի եւ այս մասշտաբի գործի բացահայտման ուղղությամբ աշխատանքներ տանի, որտեղ մենք հասկանում ենք արտաքին դերակատարների ազդեցությունը այսպիսի գործերի վրա եւ հասկանում ենք, որ եթե բոլոր հետքերը տանեն մի ուղղությամբ, դա ինչ ահռելի հետևանքներ կարող է ունենալ։